Ժողովուրդ օրաթերթի դեմ Նայիրի Սարգսյանի ներկայացրած զրպարտության բովանդակությամբ հայցը մերժվել է նաև Վերաքննիչ դատարանում։ Այսպիսով, ուժի մեջ է մնացել Ժողովուրդ օրաթերթի օգտին կայացված դատական ակտը և մենք հաղթեցինք։ Ինչի մասին է խոսքը։ Գործը վերաբերվում է Ժողովուրդ օրաթերթի այն հրապարակմանը, որտեղ ներկայացվում էին տեղեկություններ, ըստ որոնց վարչապետի նախկին օգնական Նայիրի Սարգսյանն իր նախկին իշխանական կապերն օգտագործել է իր գործատու GTB շահերը սպասարկելու և դրա գործերն առաջ տանելու համար։ Հրապարակման մեջ անդրադարձ էր եղել նաև պատերազմի օրերի շրջանառված տվյալների, զրահաբաճկոնների գնման, դրանց գնի և բյուջեի կանխիկ դուրս գրված միջոցների վերաբերյալ։ Մասնավորապես հրապարակվել էր, որ 44-օրյա պատերազմի ընթացքում Նայիրի Սարգսյանին լիազորվել էր ձեռք բերել 5 միլիոն ԱՄՆ դոլարի զրահաբաճկոններ և կանխիկ եղանակով գնվել էր 3000 զրահաբաճկոն, որոնց համար պետբյուջեից տրամադրվել էր 720,000 ԱՄՆ դոլար։ Ըստ նույն տվյալների յուրաքանչյուր բաճկոնի արժեքը կազմել էր $240, ինչը շուկայականից էականորեն բարձր գին էր։ Ավելին, բյուջեից դուրս գրված կանխիկ գումարը ձևակերպվել էր հենց Նայիրի Սարգսյանի անունով։ Փաստորեն Նայիրի Սարգսյանը դատարանի միջոցով փորձել էր լռեցնել մամուլին, սակայն պարտություն կրեց։ Նրա հայցը մերժվեց, իսկ Վերաքննիչ բողոքն էլ արդյունք չտվեց։ Այս գործում առանձնակի կարևոր է նաև իրավական պաշտպանության որակը։ Ժողովուրդ օրաթերթի շահերը դատարանում պաշտպանել է AS & Partners իրավաբանական ընկերությունը, իսկ պաշտպանությունը իրականացրել է փաստաբան Արտուր Հովհաննիսյանը։ Հենց փաստաբանների հետևողական և փաստարկված աշխատանքի շնորհիվ հնարավոր եղավ դատարանում չեզոքացնել պատվի արժանապատվության և գործարար համբավի անվան տակ ներկայացված պահանջները։ Այս դատական արդյունքը կարևոր ուղերձ է մեդիայի համար։ Եթե հրապարակումը հիմնված է փաստերի, տվյալների և հիմնավորումի վրա, ապա անգամ ազդեցիկ կապերով հայտնի անձինք չեն կարող դատարաններով ճնշել մամուլին։ Ուշագրավ է նաև քաղաքական ենթատեքստը։ Նայիրի Սարգսյանն այսօր արդեն այն համակարգի համար քաղհալածյալի շարքից է, որին ժամանակին սպասարկել է նաև Հայկ Սարգսյանը, որոնք երկար ժամանակ համարվել են իշխանության ներսի վստահելիներ, այժմ դուրս են մնացել Նիկոլ Փաշինյանի վստահության շրջանակից և ըստ էության հայտնվել են ներիշխանական սև ցուցակում։ Ներկուսակցական գզվռտոցների ազդեցությունների վերաբաշխման և ներքին հաշվեհարդարի արդյունքում Փաշինյանի երբեմնի ամենավստահելի մարդիկ այսօր հայտնվել են լուսանցքում։